Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, անդրադարձ մամուլի ակումբը այսօր հյուրընկալել է հակախմբակցության անդամ պատգամավոր Լեռնիկ Ալեքսանյանին, Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր Ազատ Արշակյանին, շնորհակալություն հրավերի ընդունելու համար։ Թեման Հայաստանի խորհրդարանականների արձագանքներ Արցախում Հայկ Խանոմյանի ծեցի ենթարկելու միջադեպի առնչությամբ մեր քաղաքական զարգացումները ընդհանրապես Արցախում և մի փոքր էլ անդրադարձ կատարենք Բունդեսթագի որոշումը, դրա հետագա զարգացումներն ու հետևանքները։ Նախ սկսենք Արցախում Հայկ Խանոմյանի ծեցից։ Պարոն Ալեքսանյան, երեկ փոխնախագահ պարոն Շարմազանովը ասաց, որ պետք չէ, որ մենք մեր քիթը խոթենք Արցախ այնտեղի ներքաղաքական զարգացումներին։ Ինչի հանկարծ որոշեց այդպես արտահայտվել։ Արցախը ինքնիշխան պետություն է, պետք չէ, որ մենք մեր քիթը խոթենք այնտեղ։ Ուրեմն ես չեմ ցանկանում մեկնաբանել Շարմազանովի խոսքերը, բայց իր ասածը ես կոնկրետ գոնե հասկացա ձեզ, որ իրոք մարդկային հարաբերություններում որոշ քաղաքական առումները ոչ թե մենք ընդհանրապես Արցախի հետ գործ չունենք, պետքի ընդհանրապես չխառնենք, չենք կարող, եթե դրանք վերաբերում են ավանդագությանը Արցախի, եթե ինչ-որ բաներ կա, որոնք Արցախի շահերին է բանում, բայց դրանք հարաբերություններ են, դեռևս չպարզաբանված, դեռևս նույնիսկ այն մեր կոնկրետ Հայաստանի իշխանություններում, այսպես ասած, չմարսված, որոնք իրոք դա կարող է խառնվել բացական դա քաղաքականացի հարցը, որտեղ չգիտենք։ Ունենք, ես կանձամբ մամուլից լսել եմ մարդկանցից, որոնք ավելի մոտ գիտան, չեմ կարող հասկանամ բոլոր դեպքերում, ում է դա պետք, ենթադրություններ կարելի անել, եթե դրա համար խառնվել գնահատական տալ ժամանակից շուտ, սա այդ նույն բանը ոտոր մետացնում ես ավելի և ավելի։ Ի վերջո բռնություն ատելուն է ձեր մասին։ Երևույթը դեռ եղա, չէ, Շարմազանովի ասածը պետք է ուրեմն հասկանալ ես, ուրեմն բռնությունը երևույթը շատ դեռ եղա, սա այլ խնդիր է։ Ես էլ եմ ասում հիմա, հայտարարում եմ, որ երևույթը ձեր ոչ միայն պատգամավորին, մարդուն, քաղաքական գործչին, քաղաքական զբաղվողին, քաղաքական նպատակները, բան այնպես է, դա լինի քրեական, քաղաքական, երևույթը շատ դեռ եղա, դատապարտելի է, սա միանշան է, սրա մասին ոչ ոք չի կարող ուրիշ բան ասել իրեն հարգում մարդ, բայց ուրիշ բան, որ գնահատականներ տալ, թե ինչի համար է, պատճառները որոնք են, քաղաքական են, դեկրեական են, ինչ հարաբերություններ են, ասիկա մամուլում արդեն շրջանառվում են տարբեր տարբերակներ, տարբեր դեզերը, որը ավելի շատ խառնում է, քան բանը։ Մենք ուզում ենք երևույթը հասկանանք, եւ կարծում եմ, որ երևույթը պարզ կլինի, մարդը ճանաչում է իրան ծեցողներին, ինքը գնահատականներ կտա, Սամվել Բաբայանի հետ են կապվում, Սամվել Բաբայանը ինքը արտահայտվել է, կարծում եմ, լիք արտահայտվի, այսինքն այս կոնտեքստում, որ նայում ես, իրոք չարժի ստեղի քաղաքական գործիչ է, որը չգիտի բանը ինչում նա, ինչ-որ գնահատականն է դա, Շարմազանովը ասաց է, սա այդ նշանը։ Պարոն Արշակյան, արժի թե չարժի քիթ խոթել, ի վերջո բռնություն է տեղ ունեցել պատգամավորի հանդեպ, թե եթե ընդդիմադիրը չարժի, իշխանություն լինի, արժի կամ ընդհանրապես ոնց կմեկնաբանեք։ Ես սկսեմ նրանից, որ Ղարաբաղը, Արցախը Հայաստան է, դա Հայաստանի անբաժանելի մասն է։ Ղարաբաղի նկատմամբ պետք է ունենանք մենք հատուկ հոգատարություն։ Ղարաբաղի հեղինակությունը, վարկը չափազանց կարևոր են ոչ միայն հենց բուն Արցախի համար, այլ Հայաստանի Հանրապետության համար և համայն հայության համար։ Այսինքն այնտեղի քաղաքական գործիչները, քաղաքացիները, զինվորականները չափազանց մեծ պատասխանատվություն են կրում, այնտեղ ապրելը դա պատասխանատվություն է, ուրեմն նրանք պետք է շատ զգուշ լինեն, շատ հոգատար լինեն Արցախի վարկի և հեղինակության նկատմամբ, առաջինը դա, որևէ պրովոկացիա, ով ուզում է լինի, որ թույլ է տալիս, նա հարվածում է համայն հայությանը, ես չեմ ասում եմ միայն պետականությանը, միայն Արցախին կամ Հայաստանին, որը մենք պետք է հատուկ ուշադիր լինենք, զգուշ լինենք, այդ պրովոկացիայի մասին ասեմ, որ շատ ցավալի բան է, ոչ ոք իրավունք չունի ինքնադատաստան կազմակերպելու, ոչ ոք, ոչ ոք իրավունք չունի որոշելու և որևէ մեկին պատժելու, առավել ևս չի կարելի հարձակվել իշխանության վրա, ազգային ժողովի պատգամավորը դա իշխանություն է, ես համարում եմ, որ հարձակվում է եղել Արցախի իշխանության վրա, Հայաստանի իշխանության վրա, միջադեպի համար եմ ասում, ուրեմն դա դատապարտելի է մի նշանակ, և պատվի խնդիր է, որ Արցախի
իշխանությունը եւ Հայաստանի իշխանությունը մեծ հաշվով շտապ շուտ հայտնաբերեն եւ պատժեն հանցագործներին, ովքեր որ ինքնադատաստան են տեսել ազգային ժողովի պատգամավորի հետ։ Հիմա մեր քաղաքական գործիչների արձագանքը անպայման պետք է արձագանքենք։ Դա մեր հայրենիքն է։ Մենք միշտ պետք է լինենք Արցախի հետ։ Դա մեր գործն է։ Իսկ տերմինաբանությունը քթով, մրթով, դնչով, դա ինչ, դա ինչ ձև է։ Ես չեմ հասկանում։ Դա գուցե շրջաբերական է եղել։ Կրկնող թութակային բան կա էլի, ես չգիտեմ ով է սկիզբը դրել, բայց դա ինչ է։ Ո՞վ է ինձ արգելում, որ ես խառնվեմ Արցախի գործերին։ Դրանց ինչ գործն է։ Եթե դա պրովոկացիա է, հաջող պրովոկացիա է, այսինքն հանրապետական կուսակցությունը նույնպես վարկաբեկվում է։ Եթե ինչ-որ մեկը թիրախ ընտրել, Մարգարիտան կամ Էդուարդը, թիրախ են ընտրել հանրապետական կուսակցությունը, ես ողջունում եմ։ Ուրիշ բաներ էլ կա, մարմնի ուրիշ մասեր էլ կան, դրանք էլ թող օգտագործեն իրենք իրենց հայհոյելու համար, ինքնախրազանման համար, ասեք մենք ուրախանանք։ Համաձայն եք, որ հատված է այդ համաձայն չէ, համաձայն եմ, իհարկե չէ, համաձայն եմ, որ երևույթը տեղ այդ բոլոր ասածները, համաձայն եմ, որ դատապարտելի է, որ պիտի դատապարտվի, խառնվել, ասելով, գիտեք չէ, իհարկե գիտեք, այդ տերմինոլոգիային, եթե մենք շատ ուրեմն խնդիրը այդ եթեն է, եթե պրովոկացիա, եթե չգիտեմ, Եկ կապած Սամվել Բաբայանի հետ։ Եթե դա քաղաքական է, եթե դա քրեական է։ Այդ երկուսը, նա։ Ուրեմն այս եթեները խնդիրը գնահատական տալու մասին է։ Այդ գնահատական տալու մոնոպոլիա։ Եթե Ղարաբաղում չէ, միրոպե, չէ։ Իրանք կարող են գնահատական տալ, ես չեմ կարող։ Իսկով ասում չէ։ Բայց պետք է խառնվեմ։ Չէ, խառնվելը նայես ոնց է խառնվում։ Արդյոք մրթի պետք է խառնվի։ Դե Էդվարդ Ջամազվելը կարծիքն է խառնվի դու։ Համենա։ Ոսմա մի խառնվեք։ Չէ, նա չի ասում խառնվի, մի խառնվեք։ Չէ, մի հանգիստ նստեք ձեր քիթը մի խոտը։ Մի խառնվեք որտեղ, չէ, ուրեմն Եկեք բարերից չի կարող պաշտպանել։ Կոպիտսխալ է։ Պաշտպանելու խնդիր չկա։ Բայց ձեզ խփել են դեռ։ Ուրեմն պաշտպանվեք։ Պաշտպանելու խնդիր չկա։ Խնդիրը նրանում է, որ գործը ոստիկանությունում է, որ գործը բացված է եւ պիտի համբերել նոր գնահատական տա։ Քաղաքական գնահատականը ոստիկանության հետ կապ չունի։ Իսկ դու քաղաքական գնահատականը։ Չէ, իսկ ի՞նչ գիտեք որ պրովոկացիա։ Իսկ ի՞նչ գիտեք որ պրովոկացիա։ Ղարաբաղ իհարկե պրովոկացիա է, քաղաքացի։ Ես համոզված չեմ, չէ, քաղաքացի են ծեծում, քաղաքացիները իրար քաշքշում են ամուսնությունը։ Դա պրովոկացիա չի, դա առաջի հաշվի։ Պետք է քաղաքական գնահատական հնչեցվի, թե ուրեմն բնականությունը կարող է քաղաքական չհնչի, քրեական գնահատականը։ Քաղաքական գնահատական պետք է հնչի։ Եղել է ասում Ռամազանովը չի ասում մի դատապարտեք երևույթը, ասում է երևույթ։ Չէ, նստեն իրանց տեղ Արցախի ինքնիշխան պետությունը կտրի։ Որովհետև, չէ, որովհետև Էլվար Ռամազանովը ասած է մամուլում եղած հոդվածների հետոյա շարունակությունն է։ Նա չի ասում, որ ես գոնե տենց եմ, ես չեմ խոսել Էլվարով։ Ես կարդացել եմ ընդամենը, լսել եմ։ Ուրեմն ես սենց եմ հասկացել, քանի որ նաև գիտեմ։ Մինչ այդ արդեն մամուլում ժամանակից շուտ մարդիկ քաղաքական գնահատական են դալ, որ գիտեք ինչ կա, քանի որ Պատգամավորը ուզում էր, որ պաշտպանության նախարար դառնար Բաբայանը, այս ինչ մարդիկ չէին ուզում, դրա համար իրան ծեցեցին, որ ուրեմն երևույթը չկա, արդեն երևույթը գնահատական գործերին են խառնվում, դրանց մասին են կարծիք։ Չէ, մենք կարող աշխարհի գործերին են խառնվում։ Գործերին են խառնվում։ Դրա համար խոսքը գործերին չխառնվում։ Խոսքը, խոսքը քաղաքական գործիչների մասին է, գնահատական։ Բայց մենք օրինակ Լեռնային Ղարաբաղի նախագահի հայտարարությունը չողջունի։ Իհարկե ողջունի։ Ինչ խառնվե։ Որտեղ նա հայտարարություն ունեմ։ Լավ հայտարարություն։ Չէ, որտեղ հայտարարությունը արել։ Ինչ պետք է պատժենք։ Դե խառնվում եմ։ Դուք ասում եք չէ թողել ոքի։ Մարգարիտան եւ Էդիկը թողարկել։ Խոսքը դա։ Թող մրթող դնչով։ Չէ, խոսքը։ Էն մյուս մասերով է։ Խոսքը դրա մասին չի։ Էդի բանը, ո՞նց չէ թողել ես խառնվել։ Խոսքը դրա մասին չի։ Խոսքը չխառնվելու, չխառնվելու մասին։ Բա դրա մասին է խոսքը։ Խոսքը ժամանակից շուտ գնահատական։ Այդինքն քան ժամանակը որոշում։ Ես իմ ժամացույցով եմ ղեկավարում։ Դասը դուք ասեք խոսքը։ Ես ունեմ իմ ժամացույցը, դեպքը դա ունեցել, ասում եմ լավան չի եղել։ Ես թիմին եմ։ Ասում եմ դու մի ասա, այդ մենք ասենք, հետո դու կկրկնես։ Եթե ոչ, չէ, չէ, եկեք չմեջ։ Ինչ ասի, ես կրկնեմ։ Չէ, եկեք։ Ու ինչքան հնարավոր է առոգայությունը պահպանելով։ Ուրեմն եկեք բան չանեք, կոնտեքստի դուրս չգա։ Անում եք, բան են արել։ Կոնտեքստի դուրս չգա։ Խոսքի ազատության վրա բանալու։ Խոսքը, ուրեմն խոսքը գուցե ասելու, խոսքը դրա մասին է, որ ավելորդ տեղը եղած է։ Կանը դերս վերցնում ուսերից։ Չէ, լայնացեք, բացարձակ, ես գիտեք, որ ես տենց այդքան շատ տենց
Ուրիշի բերղեցնող չեմ, ես ասում եմ, ինչ որ հասկանում եմ։ Ուրեմն խնդիրը իրոք երևույթը պետք է հասկանալ նոր գնահատական տար քաղաքացիության մեջ, եթե ները շատ բաներ են ասում, հա՞։ Ալեքսանդր, պարոն Արշակյան ասաց, որ ընդհանրապես իրականում ոնց որ թե այդպիսի տպավորություն է ստեղծում, որ քաղաքական գնահատական տալու մոնոպոլիանել է հանրապետականը վերցրել իր ձեռքը։ Իր գործի դերերները։ Մի տեսակ գնահատականներն են մոլորվել։ Ինքը իր գործընկերներին էր ասում, ինքը չէր ասում, ժողովուրդ ընդհանրապես մի խառնվեք։ Փակ լիստում անեք, ոնց որ բաները ազատ խոսել, բաժանել, ազատ, ուզում ազատ, նախ Էդվարդ Շահմազանը ասում է դավոճ վերդիքտը։ Փակ լիստում եք, դա որոշեք, ցենզորով է, ինչ կա։ Մի բանալեք, ճշու մի գործադրեք, ուրեմն նախ, նախ ասում խոսքը վերաբերվում էր մարդը իր կարծիքն է ասում, դա ոչ էլ հանգեր, չէ, պաշտոնական կարծիք, ոնց մամուլի քաղաքացիական կարծիք է, խոսքն է, դեմ ազգային ժողովի փոխնախագահ կլինի, պատգամավոր կլինի, սովորական քաղաքացի, մարդը իր կարծիքն ասում, չի ասում, որ կուսակցությունը գտնում է, պարոն Ալեքսանդր, Հերմինե Նախդալյանը երբ որ ասաց, ասում էի, դա սուբյեկտիվ կա, ազգային ժողովի փոխնախագահ ասաց, որ բուֆերային քաղաքացիական փոխնախագահ իրավունքի սուբյեկտիվ կարծիք ասի։ Մենք իմ սուբյեկտիվ կարծիքներ չենք ասում։ Ազգային անվտանգության խնդրին առնչվող հարցում Հերմինե Նախդալյանն ասաց բուֆերային տարածքա, դուք ասացիք դե հիմա Հերմինեն ասել է, ինքը այդ չի նկատի ունեցել։ Բա ինչի՞ նկատի ունեցել։ Ամենայն դեպս պաշտոնական կարծիքը ուրիշ բան է, անձնական կարծիքը ուրիշ բան է, դա տարբեր բաներ են։ Նույնիսկ ամենա բարձր պաշտոնի գտնվող մոտը կարող է իր անձնական կարծիքը ասի, կարող է հիմա ես ասում եմ իմ անձնական կարծիքը, հանրապետական կուսակցության կարծիքը չեմ ասում։ Ես ասում եմ առանց Էդվարդ Շահմազանովի ասացի, որ իրոք հարցեր կան, մենք տեսնում ենք, որ մենք լայնացնում ենք, մենք, չգիտեմ, շատ մեծացնում ենք եւ ճիշտ գնահատականը հետո չեն կարող ունենալ։ Պարոն Արշակյան, փաստորեն ազգային ժողովի փոխնախագահներ Հերմինե Նախդալյանի հնչեցրած, որը վերաբերում էր ավելի շատ մեր անվտանգության խնդրին, Էդվարդ Շահմազանը, որը ներքա, ընդունենք սուբյեկտիվ անձնական կարծիք հաշվի չառնենք, հա, այդպես։ Չի հաշվի չառնի, իսկով ասեմ, անձնական կարծիքը թող հայտնեն։ Անձնական կարծիքը հայտնեն։ Ներողություն, ուրեմն անձնական կլինի, թե Էդվարդ Շահմազանը նախ ասել է այն, մենք հիմա սխալ ենք մեկնաբանում Էդվարդ Շահմազանովի ասածը։ Նա ասել է, որ գնահատականներ մի տվեք, ճիշտ չի գրել, ես էլ եմ հիմա ասում, պատգամավոր եմ սովորական, փոխնախագահ ասում եմ, գնահատականներ ժամանակի չուտ, քանի չգիտենք ինչ արել։ Ինչ էլ եք ասում։ Հիմա ես հենց հիմա ասում եմ, չասենք հիմա Բակոս Սահակյանը լավ բան ասել։ Սա ուրիշ խնդիր է, նա ուղղակի հայտարարություն է արել։ Լավ ասենք, վատերը չասենք։ Մենք երևույթին գնահատական ենք տալի։ Գնահատական որը տանք, լավ է տանք, վատերը չտանք։ Հիմա մի րոպե, հիմա դուք կարող եք ասել։ Չէ, հիմա հարց եմ տալու։ Կրակն եմ գցել քեզ։ Ինչի համար են ծեծը։ Չէ, մի րոպե, ինչի համար են ծեծը։ Ասեք ես լսեմ։ Կարևոր չի, ծեծը արգելված է։ Ծեծը Հայաստանում արգելված է։ Դեմար ասում եք, դա դատապարտելի է։ Դա Մխիթար Գոշն է դեռ ասել, որ հայերը իրենց պետք է ծեծեն։ Չէ, բայց դա մեկնաբանությունը ո՞նց է, ո՞րն է այդ տարբերակը։ Աստվածաշնչում կա, մենք քրիստոնյա ենք։ Չէ, չէ։ Արգելված է ծեծելը, դիմեք դատարան, վիրավորել են։ Դրա մասին ասեց Էդվարդ Շահմազանովը։ Երևույթը տեղեղա, բայց գնահատական մի տվեք, դեր ձեզ տարբերակներ ես, հիմա ես ձեզ ասում եմ, որ հասկանալու մոնոպոլիան էլ վերցրեցի, չէ, ուրեմն մարդ ասում է, քիթ ու մռութդ մի խառնի, Ղարաբաղի գործերին, դա առանձին պետություն է, դա մեր հետ կապ չունի, դրա համար բանակ չենք գնում, չենք ծառայում Ղարաբաղում, մեր արյուն այնտեղ չի թափվում, Այդ հոգեբանությունից ելնելով մարդը ասում են, դա մերը չի, բուֆերայինը ինչ գործ ունեք, մեր օֆշորն է, մեր նստատեղն է, այդ աթոռը նկատի ունեմ։ Պարոն Արշակյան, բա դե՞ց է ստացու, այն մարդն ասում որ ինչը որ իմը չի, բոլորինս է, մերը չի, ո՞նց կարելի է, քաղաքական խոսք ենք ասում, հայոց ձեզի քերականությունը չխառնեք սրան։ Չէ, տեսեք, լավ, հանում եմ այդ օֆշոր մոֆշորը, հանում եմ, քաղաքական խոսք ենք ասում, քաղաքական, ցենզորը դե գրեք, ջնջեք, ուրեմն բայց եթե պաշտոնյան ազգային ժողովի փոխ նախագահը անձնական կարծիք ունի, դրա համար լույսերը անջատում է, պատուհանները փակում է, գլուխը կոխում է վերմակի տակ ու կարծիքը հայտնում է, դա անձնական է, մենք չենք իմանում, ինչ ասեց, ինչ կատարվեց ընդդեմ, բայց փոխ նախագահը մամուլին հասարակական հրապարակային է, մամուլը հրապարակն է, նրանց ասում է, որ գիտեք Ղարաբաղը դա բուֆերային է, ով ասեց, որ Արցախը Հայաստան է, դժվանջի դելա դելա, ի՞նչ է նշանակում բուֆերային զոննա, ով ասեց, որ բուֆերային զոննա, չի բան ենք անում, մեր զինվորը այնտեղ կանգնած է, դա մեր հայրենիքն է, այնտեղ մենք արուն ենք թափել, դա մերն է, վերջ,
Ինքը ասում է մերը չի։ Այ ես հիմա հասկանում եմ, թե ինչի 1.5 միլիոն աղքատ կա Հայաստանում։ Չի։ Օրինակ, տեսեք, պարոն Աշակյանը բացատրեց բուֆերային ինչ են կալել։ Դուք ինչպես եք ընկալել։ Ես չեմ ընկալում բուֆերը, բառը հայրենիք։ Ուրեմն նորից եմ ասում, հենց սկզբից ասեցի, ես չեմ պատրաստվում։ Ձեր դեմ չեք մեկնաբանել, մեկնաբանել ինչ որ մարդկանց ասած։ Ինչ որ մարդ չի ազգային ժողովի նախագահի տեղակալը։ Նախագահը ասաց, դա իրանց պետք է հարցներ։ Ես կոնկրետ է ոնց եմ հասկանում, ես հիմա կարող եմ իմ ասածը ասել։ Ես կարծում եմ, որ ժամանակին շուտ, ոչ թե երևույթը տգեղ է, ուզում որ բարերը, ես հենց այնպես չեմ ասում, ով կլինի, ոնց կլինի, ազգային ժողովի պատգամավոր կլինի, ինչի համար, ինչ տարբերակով, քաղաքական, քրեական, երևույթը դատապարտելի է, երևույթը պետք է բացահայտվի, երևույթը բացահայտվելու է, որտեղ դա կոնկրետ բան է, ուրիշ բան է, երևույթին տալ քաղաքական գնահատական, քաղաքական գնահատական, դա ժամանակի ճուտ չարժի առնել։ Քաղաքական կուսակցությունները սիրողական գնահատական չեն դառնում, բայց հիմնավորում, չէ, հիմնավորում պետք է ունենա որ քաղաքական գնահատական։ Պարոն Ալեքսեյան, այտենց ասեին։ Այտենց են ասում։ Դա սովոր են։ Այտենց են ասում։ Ես ձայնագրեք ուղարկեք դա։ Ասում եք որ ժամանակի ճուտ քաղաքական գնահատական չպետք է տալ, որտեվ դա հնչեղություն է ստանում։ Դա էլի քաղաքական էլ տանք, էլի մեր գործն էլ դա է, բայց ի՞նչ անենք։ Եվ այսօրվա վիճակը նաև սիտուացիան է։ Դա մեր գործը ի՞նչն է։ Եթե այսօր, չէ, քաղաքական գնահատական չտանք ընդհանրապես։ Ապրասում ժամանակի շուտ։ Բայց ժամանակն է, ոնց է շուտ։ Քանի որ ասեմ, թե լավ, մի քիչ ավելի խորանամ։ Ինչի՞ ժամանակի շուտ քաղաքական գնահատական կոնկրետ իմ կարծիքով չարժի դել, որովհետև սա Ղարաբաղ Հայաստան հարաբերությունները այնքան նուրբ է։ Բոլորովին նուրբ չի, Հայաստանը Ղարաբաղը, գեցե Ղարաբաղը, մենք Ղարաբաղ չենք։ Այնքան նուրբ է։ 10 միլիոն Ղարաբաղցի կա։ Այնքան նուրբ է։ Մենք Ղարաբաղ չենք։ Մենք գիտենք, բայց դա կա։ Դա էլի՞ չկա։ Այստեղ դա նա։ Մենք բոլորս Ղարաբաղ չենք, Ղարաբաղը դժբախտության մեջ է։ Միտքս ավարտ է, բարոյ Աշակյան, ուրեմն կա միջազգային հանրություն, սա քաղաքականությունն է, կա հակառակորդ, ուրեմն այս խոսքերը որ քաղաքական խոսք ասում, դա պետք է ասվի ոչ թե մենակ մեր ներքին սպորման համար, այդտեղ նաև միջազգային հանրության համար, նաև մեր հակարդողորդի համար, այսինքն մի փոքր, մենք քո գիտենք ինչի ինչոց է, բայց մի փոքր ավելորդ խոսքը նաև տարածվում է և հենց վնասատալի հենց Արցախին, այսինքն այն պուճուրը բանը չարժի մեծացնել և հանրություն, ոչ թե մեր հանրության համար, միջազգային հանրության համար, դարձել բան, Էդվարդ Շարմազանովի ասացը նաև սա է։ Լսեք, պարոն Աշակյան, կարևոր բան ասեցի, եթե չենք դատապարտում Արցախի հերթականությունն է վարկաբեկում։ Հիմա դուք ասում եք, չասենք, որպեսզի ուրիշների ջրահացին։ Հիմա հենց հիմա իմ խոսքը դուք աղավաղում եք։ Ես չեմ ասում, ես ասի սկզբից, որ պիտի դատապարտենք, ես ասում եմ չդատապարտենք։ Էդվարդ Շարմազանով ասել է չդատապարտեն։ Քաղաքական կուսակցությունները ի՞նչ պիտի անեն։ Դատապարտումը դա գնահատական տալ է։ Ուրեմն գնահատականի մի ձև է։ Մի ձև է։ Այդ գնա, չէ, այդ գնա։ Խոսքը։ Մի արեք։ Չէ, դες բան, այո։ Ուրեմն Էդվարդ Շարմազանը ասում է, այդ երևույթը լավն է, դրան գնահատական մի տվեք։ Որպես ազգային համասնություն կարող է։ Էդվարդ Շարմազանը զանավ ասում է, ասում է, ես էլ եմ ասում եւ շատերն են ասում, ոչ թե մենակ հանդիպել գար, որ այն երևույթը, որը դեռ պարզ չի, երևույթի մասին է խոսքը, որը դատապարտելի է։ Դրան քաղաքական գնահատական, մի քաղաքական համաձայն եք, որ հեղնե Նաղդալյանը ասեց, դա բուֆերային գոտի է։ Դուք որպես պատգամավոր ազգային ժողովի համաձայն եք, որ այդ հատվածը բուֆերային գոտի է։ Ուրեմն ես բառը այդ հանրապետականը որևէ ձեր չարտակա։ Դուք համաձայն եք։ Ուրեմն ես այդ հայոց լեզվի քերականական բաներին չեմ անում։ Ուրեմն Հերմինե Նաղդալյանի այսպես ասած գնահատականը պետք է լսել, հետո ես այդ բառը ուրիշ ձևով օգտագործել եմ։ Չէ, ինքը օգտագործել է այնպես, ինչպես օգտագործել է։ Ամենամեծ իր օգտագործած բառը ես ուրիշ ձևով եմ հասկանում, դուք ուրիշ ձև։ Դուք օրինակ ինչպես եք հասկանում։ Սովորաբար բուֆերը դա տեխնիկայի մի այդ բառը, որ մեկը մյուսնում է մյուսին։ Հասկանում եք։ Բուֆերը դա է։ Բուֆերը քաղաքական, եթե մենք քաղաքականի մասով։ Բայց շնորհակալություն ասում են ձեզ, որ դուք տենց լավ պաշտպանում եք։ Այդ պաշտպանելու խնդիրը չէ։ Ես ինձ թվում է չեն ասում։ Բարոյ Արշակյան, մենք շնորհակալ մարդ։ Խնդիրը պաշտպանելու խնդիրը, խնդիրը այն է, որ չարժի։ Այդ մարդիկ անշնորհակալ են։ Եկել եք Հայաստանի հայ ժողովրդի անունից խոսում եք ու ասում եք մի խառնվեք ժողովրդի։ Բարոյ Արշակյան, իմ խնդիրը այն է, որ ավելորդ տեղը մեկ բառից, մեկ մյուսից, ուրեմն չսարքել, չմեծացնել եւ չձաստել միջազգային հանդուրժողական բաներ, որոնց մեջ բան չկա։ Հեղի բանը Հերմինե Նաղդալյանը ամենայն դեպս իր էությամբ, իր չգիտեմ, անցած ուղիով, իր մյուսով նա շատ էլ հայրենասեր է, շատ էլ այդ խնդիրներին ճիշտ է վերաբերվում, քաղաքականություն շատ է հասկանում։ Եթե մի բառն էլ
այն ձևով չի ասել, դա չի նշանակում, որ այսօր կարելի է այդ բարձրներ ու հեղինի բանը դրան։ Ես մի պայմանով համաձայն եմ ձեզ հետ, պարոն Ալեքսանյան, մի պայման։ Չպետք է այդ բանը։ Կարենք ասել, որ քանի որ հղպացել են այնքան, որ պատասխանատու չեն որևէ ուժի առաջ, ասում են նաև այն, ինչ որ ինտիմ է։ Նրանք իրենց ինտիմի մասն էլ կարող են վաղը մի օր խոսեն, որը մեզ չի հետաքրում։ Դա ես կարծում եմ, որ անպատասխանատվության արդյունք է, անպատասխանատու հայտարարություն է դա զսպել Հայաստանի քաղաքացիներին, կարծիք հայտնել, չեմ ասում քաղաքական գործիչներին, քաղաքական գործիչն էլ ծառան է հասարակության, ինչ որ կարևոր մի բան չի, նա ընդամենը ծառայում է մեր ժողովրդին, մեր հայրենիքին, ինքը առանձնանում է միայն իր պատասխանատվությամբ, ուրեմն քաղաքացիները իրավունք ունեն ազատորեն հայտնելու իրենց կարծիքը, եթե դա հանցագործություն չէ, եթե դա ռասիզմ չի կամ չգիտեմ այն քսենոֆոբիա չի պարունակում իր մեջ, ուրեմն մենք մեր կարծիքը իրավունք ունենք հայտնելու, մանավանդ մեր կարծիքը հայրենասիրական է, մենք ասում ենք Արցախում հանգիստ ապրեք, Արցախում ուրեմն հանցագործությունը գնահատական պետք է դնել։ Քաղաքական զարգացումներ, ինչպիսի զարգացումներ ենք տեսնում։ Դիտեսակ կարծիքի ինչու՞ որ Արցախում քաղաքական դաշտը այսպես պասիվ է, այնտեղ քաղաքական զարգացումներ հնարավոր չէ, Արցախում քաղաքական զարգացումներ հնարավոր է, որ տեղի ունենա։ Ինձ եք հարցնում։ Ես առաջիկայում ասել եմ խոսքը։ Առաջիկայում նախագահական ընտրություններ են, նախ սահմանադրական փոփոխությունների խնդիր կա այնտեղ, եւ ամենակարևորը Արցախը պատերազմի մեջ է։ Հիմա դուք այդտեղ տարբեր տերմիններ եք օգտագործում, բայց Արցախը թշնամու դեմ դիմաց կանգնած է, Արցախում ամեն օր արուն է թափվում, ուրեմն հատուկ վերաբերմունք է պետք նաեւ քաղաքական կյանքում, այսինքն ենթադրել, որ կարելի է Արցախում անել այն, ինչ որ արվում է հիմա Ֆրանսիայում, դա անիմաստ է, պետք է, այդ որ ասում են հիմա քաղաքական կյանք Արցախում մեռել է, ընդհանրապես պետք է արտակարգ վիճակ հայտարարվել, ռազմական վիճակ հայտարարվել, մոբիլիզացիա հայտարարվի, մենք բոլորս պետք է տագնապ լինի, պետք է դադարեցվեին քաղաքական կուսակցությունների գործունեությունը, որտեղ պատերազմի մեջ է Արցախը, մեր այդ մասը հայրենիքի, մեր հայրենիքի այդ մասը պատերազմի մեջ է, հիմա դուք ասում եք թույլ տվեք, թող նավակը ցնցեն, խորտակեն այդ նավակը, ես դրա հետ համաձայն չեմ, պատերազմի մեջ է, չենք հայտարարել, բայց մենք գիտենք, ովքեր որ չգիտեն, ավելի վատ իրենց համար, այնտեղ պատերազմ է, չի կարելի նավակը ցնցել։ Դուք տեսնում եք, պարոն Ալեքսանյան, ուրեմն շատ կարևոր բան եմ ուզում ասել, սա իմ անձնական նաև կարծիքն է եւ իմ մտահոգությունը որպես մարդու, որպես հայի, ուրեմն այն ինչ որ ասեց պարոն Արշակյան, ինձ նշանակ համաձայն է, հենց դրա համար է նաև այն մտահոգությունը։ Ինձ արդեն էլ դիտեց։ Չէ, չէ, ուրեմն էդիկի մասին չեմ խոսում։ Ուրեմն այն խնդիրը, որ Արցախի հարցը շահարկումների առարկա կարողա դառնա, ներքաղաքական շահարկումների առարկա այս իրավիճակում, սա ամենամտահոգիչն է, այս որպես բանաձև ասեմ, եւ այսօր մենք տեսնում ենք, որ մարդիկ քաղաքական նպատակներով փորձում են, դա կլինի սադրանք, դա կլինի նպատակ, դա կլինի ինչ, դա կլինի իշխանություն, թե ընդդիմություն, բացարձակ ես դա հաշվի չեմ առնում, այսօր Արցախը քաշել ներքաղաքական շահարկումների առարկա դարձնել եւ այս իրավիճակում միջազգային հանրությանն էլ հասու դարձնել ներքին, թեկուզ մեզ մտահոգող խոհանոցին, ես համարում եմ անընդունելի։ Ես համաձայն եմ, որ Արցախը այսօր պատերազմող երկիր, հենց դրա համար է Արցախը տարբերվում Հայաստանից, ինչքան էլ ասենք Արցախը Հայաստանն է, այդպես չի, նույնիսկ մեր սահմանումներից գոտիները Երևան չի։ Մարդիկ այնտեղ պատերազմում են, մարդիկ իրենց կաշվի վրա են զգում, մենք ընդամենը պետք է գնահատական տանք, օգնենք, սա ուրիշ խնդիր է, որ մերն է Արցախը, դրա մասին չեմ ուզում այդ հայտնասի, բայց որ մտահոգողը Արցախը այս նախընտրական տարում դարձնել շահարկման քաղաքական շահ, եւ ես դա դրա ցիլերն եմ տեսնում, դրա այդ բաներն եմ տեսնում, որը շատ բացասական է, սա մտահոգողը, եւ կարծում եմ, գիտեք ինչ, կարող է մեկը արտահայտվի այդ նույն մտահոգությամբ ուրիշ ձևով, սա արդեն հասկացողության, քաղաքական մտածողության խնդիր է, ես գիտեմ, որ ինչքան հարցերը չշահարկել, ինչքան դա մամուլում չհրապարակել, ինչքան դա ներքին խոհանոցում լուծել, չդադարացնել, չգիտեմ, միջազգային հանրության, նույնիսկ արցախցու, հարցը երբեմն բանա կարդում մեր մամուլում, գնում տեսնում եք, այտենց չի։
Ես երբեմն իմ մասին կամ մեր բանի մասին բան եմ կարդում, որ ես ներկայեմ եղել, դրա տարբեր է, հասկանում եք։ Այսինքն այն անթել հերախոսի դիման մի փոքր ուրբան է կարողա մեծանա, դառնա ինչ որ բան, շահարկվի, այսօր պիտի հեռու մնալ եւ մամուլին եմ, այսպես ասած հորդորում եւ մեզ իշխանություններին եւ Արցախ։ Ուրեմն պիտի եղած այն մտահոգող բաները չդարձնել քննարկման առարկա այն բաները, որոնք առանց դա քննարկվում են։ Հիմա այդ երևույթին նորից անդրադառնում, սա դատապարտելի է, բայց չպիտի դարձնել, չգիտեմ, միջազգային հանրության համար քննարկման առարկա։ Սա պարզ է դառնալու։ Հանուն համերաշխության, հանուն ներողություն մի բան եմ ասում, հետո դուզեր հարցերը։ Հանուն համերաշխության ասեմ, որ ես իսկապես մտածում եմ, որ Արցախը այս փոքր էպիզոդը չլիներ, այս շատ վատ էպիզոդը պատգամավորին ծեծելու, Արցախը բացառիկ օրինակ է պատերազմող երկրում այդքան մեծ ազատություններ, դեմոկրատիան չի խաթարվել, ոչ մի բան չի կասեցվել, դա հրաշալի բան էր, այս մի փոքր էպիզոդը խայտառակարեց մեզ։ Ինչի՞ց է, որ այնտեղ դեմոկրատիան տենց չի խաթարվել։ Լավ ժողովուրդ է ապրում այնտեղ, սելեկցիա է եղել, ովքեր որ ավելի ավանտյուրիստ են, չգիտեմ, խառնակիչ են տեղափոխվել են Հայաստան, Արցախը մնացել է բյուրեղ վիճակում, շատ ցավում եմ այս միջադեպի համար եւ հույս ունեմ, որ Ղարաբաղի իշխանությունները դա արագ կլուծեն, համերաշխում են, պաշտպանում են։ Ինգերներ են քիչ ասում, ես եմ կարծում, որ Ես ասում եմ, որ պատերազմող երկրում որևէ պատմության մեջ չկա այդպիսի էջ, որ պատերազմող երկրում այդքան շատ ազատություններ լինեն, ինչպես Ղարաբաղում է։ Մենք կեղծում ենք պատմությունը, երբ որ ասում ենք, որ Ղարաբաղը պատերազմի մեջ չի, զինադադար է, դիվադադար է, չկա այդպիսի բան, մենք պատերազմի մեջ ենք։ Չափազանց զգուշ պետք է լինել ոչ միայն նրանք, ովքեր որ հրահրում են միջոցառումը, դա պետք է կոռեկտ տարվի, նաև նրանք, ովքեր որ դրան անհամարժեք, անհամաչափ արձագանքում են։ Ես կարծում եմ, որ հիմա Ղարաբաղի նախագահի հայտարարությունից հետո եմ ես ասում, նա երեկ է հայտարել, որ անպայման կպատժենք, որտեղ ճիշտ նույն գնահատականն է տվել, ինչ որ դուք տվեցիք հենց որ դա վատ բան է։ Եթե Ղարաբաղի իշխանությունը ձեր գնահատականը տալիս է, մենք մնում ենք միայն ծափահարել, ասել, որ թույլ մի տվեք, որ հասնի այդտեղ։ Ուրեմն այո, մեր անձնական զրույցներում Շարմազանովը հենց երեկ շատ պաշտոնական հայտարարություններ, պաշտոնական խոսակցություններ են եղել, որպես այդպիսին այդպես հայտարարություններ ոչ մեկի կողմից չի եղել, բացի Ղարաբաղի նախագահի հայտարարությունից, բայց բոլորը հանրապետականներ, ես դա ասում պաշտոնական, բոլորը խոսակցությունների ժամանակ երեք նիստեր ֆրակցիայի մեջ խոսակցություններով երեք, ուրեմն բոլորը դատապարտում են երևույթը, սա միանշանակ որևէ իրեն հարգող մարդ չի կարող ասել, որ այս ծեծը դատապարտելի չի, դուք երեք համոզված դրանում։ Իսկ ծիրերը ոչ թե Սամվել Բաբայանի գալու հետ կապված, Սամվել Բաբայանի գալուն արձագանքելու հետ կապված, այսինքն մարդիկ ստեղ Սամվել Բաբայանը ինքը հայտարարել, ես իրավունքություն եմ չհավատալ այդ մարդու մասսայական հրապարակային հայտարարության, ու ինքը եկել է ոչ քաղաքական նպատակով, գիտեք, այդ չեմ ուզում անել, հայտարարել է, ասել է, և ասել է իր ընկերներին, իր արձակցությունը, ես չգիտեմ, ես մնացածը ենթադրությունների ոլորտ է, ես հավատում եմ այդ մարդուն, բայց այն արձագանքները, որոնք և Հայաստանում, և Արցախում կան, ես այդ արձագանքներից եմ ավելի շատ մտահոգվում, այսինքն մարդիկ փորձում են գալը Սամվել Բաբայանի, որը գուցե շատ անմեղ ու իրոք շատ հայրենասիրական նպատակներ ունի, որին ես էլ հավատում եմ, ուզում եմ հավատալ, ասենք ասել, մարդիկ փորձում են օգտագործել, շահարկել, սա է խնդիրը, այսինքն արձագանքներն են մտահոգիչ, եւ Հայաստանում, եւ Արցախում, ինչի, որտեղ
հենց այդ արձագանքներն են շահարկման առարկա դառնում։ Ոչ սա է մտահոգի։ Սամել Գագարյանը բաբայանը գալի շատ նորմալ է, սովորական է, մարդը եկել է, ինքը իր գալու նպատակը եւ վաճառները ասեց։ Բայց մարդիկ թողած Սամել Բաբայանի ասածը ենթադրություններ են անում, դա մամուլում հրապարակում են եւ բանա, այսպես ասած մեր ժողովրդին հասարակության մեջ խառնաշփոթ են առաջացում։ Այդ մտահոգիցը սա է, այդ ցիլերը, որ ասում եմ նախտրակով, այսինքն փորձում են շահարկել, մեղմ ասած, ավելի կոպիտ ասած, փորձում են խառնել քաղաքական դաշտը, որը առանց այդ էլ մի լավ վիճակում չի։ Մի հարց ունեմ։ Եթե ասում եք Լիվան հրապարակներ ռիսկի մասին օրական ցան, հետ ոչ մի կապ չունեմ։ Ուրեմն ես ասեմ, ուրեմն պաշտոնական հայտարարություն իշխանությունների կողմից, կուսակցությունների կողմից դա մենակ պաշտոնական հայտարարություն, դա նախագահի հայտարարությունն է, մեկ էլ այն մարդկանց հայտարարությունը, որը նախագահի կողմից, բանը լիազորված է, ուրիշ մնացած հայտարարությունները դրանք չեն կարող պարզապես պաշտոնական լինել։ Դրան պաշտոնական հայտարարությունները ես որպես հանրապետական ընդունում եմ նախագահի ասածը, մեկ էլ այն մարդկանց ասածը, որոնք նախագահի հանձնարարությամբ կուսակցության արդյունքից կարող են խոսել։ Ուրեմն ես չեմ լսել, դուք կարող եք ինձ հենց հիմա ասեք, որ հայտարարություն այդ տիպի, ինչ որ ես ասացի, պաշտոնական, որը իրականությանը չի համապատասխանում։ Եթե դուք մի հատ օրինակ ասեք հիմա, ես ձեզ կասեմ։ Ասենք կոնկրետ 3 բան ասում են եւ կանզապետը գլխավոր դա պաշտոնական չէ, դուք տեսնում եք 3% աճը, տնտեսագետներն ասում են, որ տարարային աճը ընդհանրի գյուղատնտեսության մեջ որը տեսնի չտեսնի հնարավոր։ Այնտեղ կար ինցիդենտ, ուրեմն չէ, դա պաշտոնական, դա ոչ միայն պաշտոնական հայտարարությունը, պաշտոնական թվերի հետ, դրանք պաշտոնական թվեր են, որոնք իրոք պետք է հավաստի լինեն, բայց չի բացառվում, ուրեմն ներառված չէին եւ հետո հետո քրշտեցին կարծեմ իրար հետ, արդյոք այս ժամանակ բանա անում չէի։ Հա, չէ, այնտեղ հնարավոր է։ Չէ, գիտեք, չէ, թվերը այնպես բան չի ու։ Համաձայնվեք ու բարոյ Ալեքսանդրովը վարպետ է։ Չէ, վարպետ է։ Էй, դա մի վեն։ Լավ ասելով, բան, ուրեմն այնտեղ կար թվեր, որոնք ինչ որ բան ներառված է եւ ներառված չէին եւ հարց տվողն ու պատասխանողը ճշտեցին այդ խնդիրը։ Այսինքն դրանք այն թվերը չեն, որոնք կարող են, ես գիտեմ, սուտ հրապարակումներ։ Հնարավոր է ճշտված թվերը լինեն։ Այսինքն թվերը ճշտելու կարիք զգան, որտեվ գիտեք ինչ կա, այնտեղ կա իրոք բաներ, որոնք այդ թվերի մեջ չի մտած, այդ թվերի մտածա, ես երեք լսեցի, չեմ խորացել դրա մեջ, թե որ թվերի մասին է խոսքը, բայց կա, բայց գիտեմ, որ արդեն ճշտվել է, դրանք պաշտոնական հայտարարություններ չեն, թվեր են, որոնք իրոք այսօր կարող է այդ թվերը տարբեր լինել, նախարարությունում այլ լինեն, մեկը հաշվարկում է ուրիշ մեթոդոլոգիա, մեկը հաշվում է ուրիշ, պաշտոնականը չի կարող նույնը չլինի, նախարարությանը, կառավարությանը, ազգային ժողովի թվերը պիտի նույնը լինեն, եթե կան սխալներ, դրանք ամենայն դեպս մեկը սխալվել է, ամենայն դեպս ճշտվելու իջոր մեկը սխալվել է, տղել է, դեպի կարճ անդրադառնանք նաև տեսթագի ընդունած բանաձևին, տեսեք լավ առումով քիթը խոթեցին մեր գործերի մեջ, ճանաչեցին քաղաքական հետևանքները ինչպիսին են լինելու կամ լինելու են, ուրեմն ես ասեմ իմ համատեղում այդ երևու բանը, գնահատը բանը, ճանաչումը ցեղասպանության տարբեր մնացած բոլորից եւ առավելությունները, որ ճանաչեց Գերմանիա եւ իրեն ճանաչեց, ես շատ կարեւորում եմ նաեւ հանցագիծը, մեղավոր ճանաչեց նաեւ Գերմանիային, դիտել է ֆաշիստական Գերմանիա, սա շատ կարեւոր է, ինքը բանաձևը բավականին թույլ էր, ինչքան ես հասրել եմ ճանոթանալ, թույլ է նրանով, որտեւ քրիստոնյա այլ ազգերի հետ կապված, նաեւ Օսմանյան կայսրությունը այսօրվա Թուրքիան չի գրում պատասխան, այսինքն ընդգծվել էր որոշ բաներ, որոնք շատ թույլ բանաձևի տվա, բայց այն, որ Գերմանիան էր, ասե, այն, որ սա հետագայում քաղաքական հետևանքներ է առնելու, այն, որ Գերմանիային հետևելու են նաև եվրոպական շատ երկրներ, ես դրանում համոզված եմ, եւ այն, որ Գերմանիան ինքը դատապարտել է նաև ֆաշիստական Գերմանիան, ուրեմն այս ամբողջ կոնտեքստում սա հետևանքները շատ ավելին են լինելու նո միջազգային հանրության ճանաչման առումով, դրանք իհարկե քաղաքական փաստաթուղթ են, դրանք չի լինելու բան, օրինակ նայեք, մենակ մի փաստ է, որ ասում է այսօրվա Թուրքիան պատասխան չի տալի Օսմանյան Թուրքիա, սա շատ բացասական է, ի՞նչ առումով, վաղը մի զույգ, եթե իրավական գնահատական տանք այդ փաստաթուղթին, Գերմանիան փաստորեն հակադրվում է դրան, այսինքն այսօրվա բանը հատուցումը հողերի, նյութական եւ այլ, այսօր ընդամենը հետաքրում է Գերմանիային, ես եմ հասկանում, որ ինքը ընդունի, որ եղել է այս տիպի ճգնաժամություն բառը։